Ես մի հատված պիտի կարդամ 5-րդ դարի մեր շատ հայտնի եւ ամենամեծ պատմիչ Մովսես խորենացուց։ Հայոց պատմության աշխատությունից մի գլխից մի փոքր հատված իրար հետ։ Խնդրում եմ ինձ հետ եղեք։ Այսօր ես կարծում եմ բոլորիս համար լուրջ անհանգստության ժամանակ պիտի լինի։ Հավատացեք, երբ որ նավը խորտակվում է, նավի թե նավավարը, թե վերջի աշխատողը միասին խորտակվում են։ Մեր նավի համար բոլորս պիտի պայքարենք։ Բոլոր նրանք, ովքեր լծված են այդ նավն այսօր խորտակվելու, խորտակեցնելու գործին, թե բոլոր նրանք, ովքեր այսօր այդ նավը պահելու գործին են լծված, միասին խեղդվեն, եթե նավը չփրկվի։ Ամեն։ Ես չեմ ուզում իմ երկրի նավը խորտակվի։ Ես չեմ ուզում, որ մեր երկիրը շատ վատ վիճակների մեջ հայտնվի։ Իսկ դրա համար բոլոր նախադրյալները, ով որ պետք է, արդեն ստեղծել են։ Եվ ուզում եմ հայտարարել, այսօր ես այդ անկեղծ եմ խոսելու եւ ուզում եմ հայտարարել, որ եկեղեցիները դրա այդ գործի մեջ բոլորովին անմաս են չեն, թե ինչ մասնակցություն ունեն, ես կփորձեմ ասել։ Ողբ գլխից Մովսես խորինացու հայոց պատմության ծանոթ եք, բայց պիտի կարդանք, որ հիշեք, թե որքան է նման եղել սրանից 1500 տարի առաջ Հայաստանի իրավիճակը, որքան է նման եղել, եւ կարծես թե այս 1500 տարիների ընթացքում ոչինչ չի փոխվել, եւ ոչ մի դաս չեն առել, ոչ մեկը։ Նրանք, ովքեր պատմությունից դաս չեն քաղում, նրանք դատապարտված են պատմության սխալները նորից ու նորից կրկնեն, պատմության առհավիրքները նորից ու նորից վերապրեն։ Եվ եկեղեցին էլ, եթե այս մասին չբարձրախոսի, եթե եկեղեցին էլ բացախոս չլինի այս հարցերում, ուրեմն եկեղեցու տեղը հասարակության մեջ զրո է։ Ուրեմն եկեղեցին իրենցով զբաղվող մի քան ինքնասեր եւ իրենց մաշկը փրկող մարդկանց հավակացու է։ Բայց եկեղեցին Աստծո տունն է, չի կարող այդպես պահել։ Ով մեզ այս բաներում ճառագից կլինի, մասնակցելով մեր տրտմությանը, ով մեզ կընկերանա ցավակցելով մեր ողբին կամ արձանների վրա փորագրելու, զարթնիր Երեմիա, զարթնիր եւ Մարկարյանալով հանդերձ, ինչ թշվառություններ որ կրեցինք եւ դեռ պիտի կրենք։ Գուշակիր, որ տգետ հովիվներ պետք է Երևան գան, ինչպես գուշակեց Զաքարյան իսրայելցիների համար։ Ուսուցիչները տխմար ու ինքնահավան, իրենք իրենցից պատիվ գտած եւ ոչ Աստծուց կոչված, փողով ընտրված եւ ոչ Սուրբ Հոգով, ոսկեսեր, նախանձոտ, թողած հեզությունը, որի մեջ Աստված է բնակվում, եւ գայլ դարձած գիշատում են իրենց հոտերը։ Հայաստանի իրավիճակի մասին իհարկե մեր ժամանակ այդպես չի։ Մեր ժամանակ ճիշտ էսպես է, դեռ մի բան էլ ավելին, ինչպես կասեր Պարուշ Սևակը։ Կրոնավորները կեղծավոր, ցուցամոլ, սնափար, պատվասեր, քան Աստվածասեր։ Վիճակավորները հպարտ, դատեր սիրող, դատար կախոս, ծույլ, գիտություններ ու վարդապետական գրվածքներ ատող առևտուր եւ կատագերգություններ սիրող, աշակերտները սովորելու մեջ ծույլ, սովորեցնելու մեջ փութաջան, որոնք դեռ չսովորած աստվածաբաններ են արդեն, ժողովրդականները ամբարտավան, ստահակ, մեծախոս, աշխատանքից խուսափող, արփեցող, վնասագործ, ժառանգությունից փախչող, զինվորականները անարի, բարձենկոտ, զենք ատող, ծույլ, ցանկասեր, թուլամորթ, կողոպտիչ, գինեմոլ, հելուզակ, ավազակների բնութակից, իշխանները ապստամբ, գողերին գողակից, կաշառակեր, կծի, ժլատ, ագա, հափշտակող, աշխարավերող, աղտեղասեր, ծառաներին համամիտ,
դատավորները տմարդի, սուտ, խափող, կաշառակեր, իրավունքը չպահող, անհաստատ, հակառակող եւ առհասարակ սերն ու ամոթը ամենքից վերացած է։ Եվ ինչ է այս բոլորի ապացույցը, եթե ոչ այն, որ Աստված մեզ անտես է արել, եւ տարերը փոխել են իրենց բնությունը, գարունը երաշտ, եթե չասենք ծրտահարություն չավելացնենք, ամառը սաստիկ անձրևային, աշունը ձմեր դարձած, ձմերը սաստիկ ծուրտ, մրկալից եւ երկարատև, քամիները բուքեր բերող, խորշակահար փոխված, ցավեր տարածող, ամպերը կայծակներ թափող, կարկտաբեր, անձրևներն անժամանակ եւ անօգուտ, եղանակը դաժան, եղյան բերող, ջրերի անօգուտ ավելանալը եւ չափից դուրս պակասելը, երկրի պտղաբերությունը նվազած, անասունների աճելությունը պակասած, այլ եւ երկրաշարժներ եւ սասանումներ, եւ այս բոլորի վրա ամեն կողմից խռովություն, համաձայնային խոսքի, թե ամբարիշներին խաղաղություն չկա, որովհետև մեզ տիրեցին խստասիրտ ու չար թագավորներ, որոնք ծանր դժվարակիր բեռներ են բարձում, անտանելի հրամաններ են տալիս, կառավարիչները կարգ են պահպանում, անողորմ են, սիրելիները դավաճանված են, թշնամիները զորացած, հավատքը ծախսվում է անտեղի ու նային կյանքի համար, ասպատակություններ են գալիս, անհատնում շատ տեղերի վրա, տները գերվում են, ստացվածքները հափշտակվում, գլխավոր մարդիկ կապվում են, հայտնի անձերը բանտարկված են, դեպի օտարություն են աքսորվում, ազնվականները, անթիվ նեղություններ են կրում ռամիկները, առնվում են քաղաքներ, քանդվում են ամրոցներ, ավերվում են եւ հրդեհվում շինություններ, անվերջ սովեր եւ հիվանդություններ եւ բազմատեսակ համաճարակներ, աստվածապաշտությունը մոռացված է, դժողքի ակնկալություն, որից փրկե Քրիստոս Աստված մեզ եւ բոլորին, որոնք ճշմարտությամբ երկրպակում են նրան փառք բոլոր ստեղծվածներից, ամեն, ամեն ու ամեն։ Մենք այսօր հենց այստեղ ենք։ Նորից կրկնեմ, դեռ մի բան էլ ավելի։ Հայաստանը դատարկվել է եւ շարունակվում է դատարկվել։ Մարդիկ գնում են, թողելով իրենց հարազատներին, թողելով արցունքոտ աչքերով, գնում են հաց վաստակելու, գնում են կյանքներն ապահովելու։ Եթե այստեղ հնարավոր լիներ այդ հացը վաստակել, ինչ եք կարծում, նրանք էլի կգնային, գնացողներ կլինեն միշտ, բայց ոչ այսպես, գնալ սիրողներ միշտ եղել են ու կլինեն, բայց ոչ այսպես, թե ինչպիսի ողբերգություններ կան, գնա դուրս եկեք ձեր շրջապատը, ես գիտեմ, որ այստեղ ամեն տեղերից ապրողներ կան, երբ որ գնում եք ձեր գյուղերը, ինչ եք տեսնում, անգամ շեն տները փակած, բալանիները վերցրած, գնացել են, շատ տներ արդեն լուսամուտները տախտակներով մեխել են ու գնացել, եւ սա մեր ողբերգությունն է, եւ սա ողբերգության մի մասն է, իսկ թե ինչ է կատարվում Հայաստանի շուրջը, դուք ամեն օր լուրերից լսում եք, ուր են հասել մարդիկ իրենք չեն գալիս, ուղարկում են ինչ-որ մեկին Հայաստանի վրա մի հատ մատ թափան ու գնան, տեսեք, հա, խելոք պահեք ձեզ, հասել ենք էստեղ, ինչու ենք հասել, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, երբ որ ես մասին էի խորհրդակցում, թե այսօր ինչ պիտի ասեմ աղոթքից առաջ, ես ուղղակի աղոթքից առաջ ինչ-որ բան եմ ասում, մի բանի հանդիպեցի, մահվան ճամբարներից մեկի վրա Հիտլերը փորագրել էր տվել, լսեք Հիտլերի խոսքերը, ես ազատագրեցի Գերմանիան այնպիսի հիմար և վնասակար հասկացություններից, ինչպիսին են խիղճը և բարոյականությունը,
մենք դաստիրակել ենք երիտասարդ սերունդ, որի առաջ դողալու է ողջ աշխարը։ Ես ուզում եմ, որ երիտասարդները ընդունակ լինեն բռնության, լինեն վստահ, առանց խղճահարվելու և լինեն դաժան։ Ինչ որ մեկը կասի, դա Հիտլերն էր, որ արդեն անցել է։ Ուզում եմ քեզ հարցնեմ, Հիտլերը ծնեց ֆաշիզմը, թե ֆաշիզմը ծնեց Հիտլերին։ Ես հավատացած եմ, և ոչ միայն ես, բոլոր ուսումնասիրողները, բոլոր խելացի մարդիկ հասկանում են, որ հասարակարգը ծնեց Հիտլերին, որովհետև դեռ վաղուց Եվրոպան ընտրել էր առանց Աստծո իրենց կյանքի հարցերը լուծել, առանց Աստծո լուծված ցանկացած հարց բերելու այստեղ։ Եվ ինչու աշխարհի ամենազարգացած ազգերից մեկը, եթե չասենք ամենամշակութային ու կուլտուրական ազգը, դարձավ ֆաշիզմի ծնողը և ամբողջ մարդկության այսքան դառնություն պատճառեց։ Ինչու թողեցին Աստծուն, թողեցին Աստծուն։ Ինչու Ռուսաստանում Ստալին հայտնվեց, Լենին հայտնվեց, ինչու նրանք ծնեցին ամեն չարիքը Ռուսաստանում, թե Ռուսաստանի հասարակությունը ծնեց նրանց։ Ստալինից մեկ երկու պատմություն, այս պատմությունը, որ հիմա ես ձեզ կասեմ, պատմություններից մեկը, Ստալինի աղջիկ Սվետլանան է պատմել անգլիացի մի լրագրողի, և երկրորդը Չինգիզ Այտմաթովը։ Հիմա պատմություններից մեկը, Ստալինի հարազատ աղջկա վկայությունը, երբ որ Ստալինն արդեն ուժասպառ պարկած էր մահվան մահճում, և էլ ուժչուն էր արդեն բոլորովին թուլացած էր, հանկարծ ուժ գտավ իր մեջ, վեր կենալու, բռունցքը սեղմելու, դեպի երկինք բարձրացնելու, մի հատ երկինքին ահաբեկելու, և հետո ընկնում ա ու մեռնում։ Դա ես ինձանից չեմ հնարել։ Վերջի պահին այս մարդը իր բռունց գնաց ույս տալիս երկնքում, հլտես ինչ կանեմ, հա, և գնաց։ Երկրորդ պատմությունը, որ Չինգիզ Այտմաթովն է հիշատակել իր գրքերից մեկում, մի շատ կարևոր ընդունելության ժամանակ Ստալինը պահանջում է, որ բերեն, իհարկե դրանք արդեն նախապես պատրաստված պիտի լինեին, պահանջում է, որ իր մոտ բերեն փոքրիկ մի հավի ճուտիկ, վերցնում է հավի ճուտիկը և սկսում է հերթով թևի փետուրները քաշել։ Ցավալի է, ճուտիկն սկսում է ծլվլար, ճուտիկն սկսում է անհարմար շարժումներ անել, և ահա, բոլոր փետուրները հանելուց հետո մի ձեռքում նաև լինում է հաց։ Բոլոր փետուրները հանելուց հետո գցում այդ ճուտիկին գետին, և դրանից հետո երկու փշրուկ հացա գցում, ճուտիկն անմիջապես վերադառնում է այդ հացիկն ուտում, և գալիս է Ստալինի սապոկներին կպնում։ Ստալինը հեռանում է, ճուտիկը գնում է մոտ, նորից մի կտոր հացիկ է գցում, ճուտիկն ուտում է, Ստալինը գնում է հեռու, նորից է գալիս, և դասը հետևյալն էր. Ժողովուրդներին պետք է այսպես ղեկավարես, նրանց պիտի ցավացնես մինչև վերջ, և դրանից հետո նրանք քեզանից հաց կխնդրեն, և տվածդ մի կտոր հացը իրանց համար բոլորովին հերիք է, որ գողանան քեզանից։ Ինչու դա հնարավոր եղավ, հասարակությունը պատրաստ էր դրան, չխորանամ Հիտլերին թողենք իր տանջանքների մեջ, Ստալինեն էլ իր տանջանքների մեջ։ Նրանք դժբախտ մարդիկ էին,
որոնք ապրեցին մարդկությանը միայն ցավ ու ողբերգություն պատճառելով եւ գնացին իրենց հավիտենական դատաստանը կրելու։ Հիմա ինչու է հնարավոր Հայաստանում այսպիսի բան, ինչու Հայաստանը հասավ էստեղ։ Հերիքա շատ հանգիստ է մեղադրել սրան, նրան, նրան, նրան։ Այս ամեն պատմության մեջ բոլորն են մեղավոր։ Բոլորն են մեղավոր։ Ամեն մեկն իր մեղքի բաժինն ունի։ Այս ողբերգության մեջ հավասարապես մեղավոր են եւ բոլոր 5000 կամ 20000 կաշառք տվող կամ ընտրակաշառք տվողները այնքան են մեղավոր, որքան մեղավոր են այդ կաշառքը վերցնողները։ Էսեի ուզում ասեի, այո, ասեցի արդեն։ Բոլորս ենք մեղավոր։ Իմ սիրելի քույրեր, եղբայրներ, մենք ասում ենք, մեր եկեղեցին այսքան տարի, քրիստոնյա ենք 1700 եւ այսքան տարի։ Լսեք, Հայաստանից շատ, ոչ մի երկիր կարծում եմ այդքան եկեղեցիներ չի շինել պատմության ընթացքում։ Եթե բարձրանաք ձեր տան կտուրը, մի քիչ չափազանցնում եմ, եւ նայեք, կտեսնեք, գետի այն կողմը մի քաղաք կա, որ ուներ 1001 եկեղեցի։ Եվ հիմա 1001 եկեղեցի ունեցող քաղաքը նախ լքված է ավերակ եւ թշնամու ձեռքը։ Ինչու՞։ Մեր Աստվածը ուրացության պատճառով եկեղեցի շինելը եւ եկեղեցի ունենալը դեռ բավարար չի, որպեսզի Աստված ողորմություն անի ազգին, այլ արդար Աստվածապաշտ եւ Աստվածավախ կյանքով ապրելը։ Մենք եկեղեցիներ շատ շինեցինք, բայց չսովորեցինք արդար ապրել, Աստծուց վախենալ։ Ես գիտեմ շատ ապահով չի այսպիսի բաներ այսօր խոսելու, բարձրացնելը։ Ինչի մասին ասես, ինչի մեջ ուզեն քեզ կմեղադրեն եւ ով ուզի քեզ կմեղադրի։ Մեր խնդիրներից մեկն էլ եղել այն, որ բոլորը շատ աստարոժնի են խոսացել, ներեգություն։ Եվ ոչ մեկը համարձակություն չի ունեցել։ Այ երբ որ շրջապատված են մի, չգիտեմ, քանի հոգու, քանի հոգով, ամրապինդ տղերքով, եւ ամեն մեկն էլ չգիտեմ քանի հատ ինչ ունի, որով կկրակի ու կտրակացնի, մեծ-մեծ խոսալ որպես հերոս ձևանալ, շատերը կարող են։ Բայց ոչինչ չունենալով կանգնել ու ճշմարտություն ասել, թե դրանից հետո ինչ կգա գրքից, չգիտես, այսա արդեն կարծում եմ բոլոր քրիստոնյաների գործը պետք է լինի։ Ուր են այն Հովանես Մկրտիչները, որոնք պիտի կանգնեն թագավորի առաջ ու ասեն՝ «Արածը սխալ է»։ Ուր են նրանք։ Ուր են այդ մեծ, գեղեցիկ, սքանչելի հայկական ճարտարապետությամբ շինված տաճարների մեջ Աստվածպաշտություն իրականացնող մարդիկ, ուր են, որ կանգնեն ու ասեն, «Ժողովուրդ, կանգ առեք, ինչ եք անում»։ Ուր են նրանք։ Այո, մենք պիտի աղոթենք մեր երկրի համար։ Ես աղոթում եմ իմ երկրի համար։ Ես սիրում եմ իմ երկիրը։ Ես ասել եմ, եթե անգամ սոված մնամ, այս երկրում պիտի մնամ, եւ հազար ու մի գայթակղիչ եւ հրապուրիչ առաջարկներ եղել են ու կլինեն, ես մնալու եմ այստեղ, մեռնելու եմ այստեղ իմ ժողովրդի հետ։ Լինեմ սոված, կմեռնեմ սոված, իմ ժողովուրդը կլինի սոված, ես էլ կլինեմ սոված։ Մենք ավելին չենք եւ մեր արյունն ավելի կարմիր չի, քան մնացած բոլոր տառապանք կրող մեր եղբայրները եւ քույրերը։ Եվ մեզ, եթե Աստված կանչել է ու մեր միտքը լուսավորել, ոչ թե նրա համար, որ մենք միայն ուրախանանք նրանով, որ ես դժոխք չեմ գնալու, այլ որպեսզի անհանգստանամ բոլորին քույր եղբայրների համար, որոնք զրկանք են կրում էստեղ եւ անաստված դժոխք պիտի գնան։ Ամեն, ամեն, ամեն ու ամեն։ Հիմա
Ինչու է տեղի ունենում այսպիսի բաներ։ Տեղի են մնում շատ պարզ պատճառով, որովհետև Աստծո վախը մոռացել ենք։ Իմիջ այլոց ասեմ, ես դեռ իմ պատգամի վերնագիրը չեմ ասել։ Աստծո վախի մասին պիտի քարոզեմ։ Ես դեռ կարծես թե հիմք եմ պատրաստում իմ պատգամի համար։ Սաղմոսների գիրք։ Ես ուզում եմ երկրորդ գլխից եւ 14-րդ գլխից երկու համար կարդամ։ Ինչու համար են խռովություն անում հեթանոսները եւ ազգերն ունեն այն մտածում, երկրի թագավորները վեր են կենում եւ իշխաններին իրար հետ խորհուրդ են անում տիրոջ դեմ եւ նրա ուծյալի դեմ։ Կտրենք նրանց կապանքները եւ դեն գցենք նրանց ճվանները մեզանից։ Երկնքումը բնակվողը ծիծաղում է, Տերը ծաղրում է նրանց։ Եվ հիմա ով թագավորներ, խոհեմացեք եւ խրատվեցեք, ով երկրի դատավորներ, վախով ծառայեք տիրոջը եւ դողալով ցնծացեք։ 14-րդ գլխից եմ կարդում։ Սաղմոսների գիրք։ Անզգամ ներ սրտումն ասեց, թե Աստված չկա։ Նրանք ապականվեցան եւ գարշելի եղան իրենց գործերով, ոչով չկա, որ բարի գործ է։ Տերը երկնքից մտիկ է անում մարդկանց որդիների վրա եւ տեսնում է, թե կլինի արդյոք մեկի իմաստուն, որ Աստծուն խնդրի։ Ամենք խոտորվեցան եւ միասին ամպիտանացան, բարի գործող չկա, մեկն էլ չկա։ Չկա եւ մեկն էլ չկա։ Ինչու։ Ամբարիշները ամբարտավանում են եւ իրաց սրտում ասում, թե Աստված չկա։ Եվ մեր, այո, բոլոր ողբերգությունների պատճառը հենց այստեղ է։ Մարդիկ ապրում են անգամ չհասկանալով, որ ամեն օրը իրենց մոտեցնումը, իրենց թշվառությունը եւ ամեն օրը իրենց մոտեցնումը, իրենց կերուխումերով, հաճույքներով լցված օր իրենց մոտեցնումը իրենց հավիտենական դատաստանին։ Մենք սրա մասին լուրջ պիտի խոսանք եւ սրա մասին լուրջ պիտի քարոզենք։ Հիմա երկրորդ մնացորդած 16-րդ գլխի 9 խոսքը, որովհետեւ Տիրոջ աչքերը դիտում են բոլոր երկիրը, որ զորացնեն են նրանց, որոնց սիրտը ուղի է նրա հետ։ Աստծո հոգին երկնքի զննում է ամբարշտին, ամբողջ երկրագունդը փնտրելով հատուկ տեսակի մարդիկ, որ նրանց օրհնի, որոնց սիրտն ուղիղ է Աստծո հետ։ Մարդիկ, որոնք ամբողջ սրտով նվիրված են Աստծուն։ Աստված այսպիսի ժողովուրդ է փնտրում, Աստված այսպիսի եկեղեցի է փնտրում, Աստված այսպիսի երկիր է փնտրում։ Աստված փնտրում է, որ տեսնի, կա այստեղ մարդ, որ ամբողջ սրտով իրան է փնտրում։ Այո, նորից ասեմ, մեր եկեղեցիների շատությունը դեռ հերիք չեղավ, որ մենք մնայինք որպես մեծ պետություն, որպես մեծ ազգ եւ բազմականակ ժողովրդով, հերիք չեղավ մի պատճառով, որովհետեւ անունը կար, ամանուն չկար, ինչպես ասում են ժողովուրդը։ Վկա մեր շինած հազարավոր եկեղեցիները, տաճարներն ու մատուրները։ Վկա այսպիսի խեղճ վիճակում հայտնված ժողովուրդը պարծենալու կարծես թե քիչ բան կա։ Այսօր էլ ոնց որ թե շարունակվում է այդ տենդենսը։ Ես շատ ուրախ եմ, շատ երջանիկ եմ, որ Հայաստանում շինվում են նոր եկեղեցիներ ու տաճարներ։ Շատ երջանիկ եմ, շատ ուրախ եմ, կկրկնեմ հազար անգամ, եւ չարամիտները թող այստեղ իրենց գրիչներն ու տետրերը ծալեն։ Ես երջանիկ եմ, որ շինվում են Հայաստանում նոր տաճարներ եւ եկեղեցիների շենքեր, բայց բոլորովին երջանիկ չեմ, եթե այդ տաճարներում նորից էլի պետքա ոչինչ չասվի մեղքի մասին, Աստծո վախի մասին եւ արդարության մասին։ Ոչ մի շահ չի լինի դրանից մեզ։ Ոչ մի շահ չի լինի։ Կշինենք նորից հազար ու մի եկեղեցի Երևանում, բայց եթե հավատարիմ չլինենք Աստծուն, Տեր իմ Աստված փրկի այդպիսի հեռանկարից ու ճակատագրից։ Մեզ համար գլխավորը պիտի լինի Աստծուն հավատարիմ լինել
մեզ համար գլխավորը պիտի լինի արդար ապրել, որովհետև տիրոջ աչքերը փնտրում են ամբողջ տիեզերքը, երկրագունդը, որպիսի մարդ գտնեն, որի սիրտը նվիրված է, որ նրան զորացնի և օրհնի։ Տեր, ես ուզում եմ կա ժամանակ, որ դու նայես երկնքից Հայաստանին և տեսնես շատ սրտով ուղիղ մարդիկ, որոնց սիրտը նվիրված է քեզ, որ դու տաս Հայաստանին օրհնություն և զորացնես Հայաստանը։ Տեր, ես ուզում եմ կա ժամանակ, որ դու երկնքից նայես Հայաստանի բոլոր եկեղեցիներին և տեսնես այնտեղ ներսում աստվածավախություն և աստվածապաշտություն և ողորմություն անես և օրհնես և զորացնես։ Ամեն։ Տեր, ես ուզում եմ, որ դու նայես այս եկեղեցուն և տեսնես մարդիկ, որոնք ձևական չեն էստեղ, որոնք կիրակից կիրակի չեն գալիս լավ կամ վատ քարոզ լսելու, այլ կիրակից կիրակի գալիս են քո առաջ երևալու, քեզ երկրպակելու և իրենց արդարությունը քեզ ցույց տալու, գալիս են քո առաջ հանգստանալու, գալիս են այս ժողովրդի համար բարեխոսական աղոթք բարձրացնելու։ Իմ սիրելի քույր երեխաներ, ամեն մեկդ նայեք, քանի մարդ ունեք, որ կամ դրսումը, կամ կարոտում եք, կամ առնչվում եք այստեղի աղքատության, դժբախտության հետ, անարդարությունը տեսնելուց, ամեն մի անարդարություն տեսնելուց իմ սիրտը մինչև խորքը տակնու վրա է լինում։ Ես սիրում եմ այս ժողովրդին և ուզում եմ այս ժողովրդի իրավիճակը լավանա։ Ես ուզում եմ երկու մարդի մասին խոսեմ, որոնք իրենց սիրտը ուղղեցին Աստծո առաջ։ Ծննդոց 17-րդ գլխի առաջի համարն եմ կարդում։ Եվ երբ որ Աբրահամը 99 տարեկան էր, Եհովան երևաց Աբրահամին և ասեց նրան, ես եմ ամենակարող Աստվածը, իմ առաջին վարվի և կատարյալ եղի։ Այդ պահին Աբրահամը Աստծո հետ քայլում էր արդեն 24 տարի, բայց հիմա Աստված, տեսնելով նրա ուղիղ, աստվածավախ կյանքը, եկել էր, որպիսի նրան նոր ուխտ և նոր օրհնություն առաջարկեր։ Տերը հիմա նրան հստակ և հատուկ որակի հարաբերությունների էր կանչում։ Տերը նրան ուղղակի ասում էր, այս պահից հատուկ կերպով եմ քեզ հետևելու և հատուկ կերպով եմ քեզ օրհնելու։ Կա այստեղ մարդ, որ վառված է սիրտը, տիրոջ հետ հատուկ հարաբերություն ունենալով, այդ մարդը հատուկ օրհնություն կունենա Աստծուց։ Եթե ուզում ես հատուկ օրհնություն, հատուկ նվիրում ունեցի քո Աստծո նկատմամբ։ Ամեն, փառք Տիրոջը։ Աստված ուզում է դարձնել այդ ժամանակ, որ կանչեց, ուզում էր Աբրահամի կյանքը դարձնել բոլոր հավատացյալների համար չափանիշ, օրինակ, որ բոլոր հավատացյալների համար Աբրահամի օրհնությունն էր լիներ մատչելի ու հասանելի։ Եվ երկրորդ համարը, եւ ես իմ ու քո մեջ տեղը իմ ուխտը կդնեմ եւ քեզ խիստ կշատացնեմ։ 22-րդ գլխի 12 համարում, երբ որ արդեն այդ լուրջ աստվածապաշտ եւ Աստծո առաջ կատարյալ կյանք ապրած Աբրահամը իր վերջի և ամենադաժան, ամենանասելի փորձության մեջ հավատարիմ եղավ, երբ որ որդուն կապեց, դրեց ցախերի վրա և դանակը բարձրացրեց, որ զոհան իրա որդուն Աստծու պահանջի պատճառով, տիրոջ հրեշտակն ասավ, Աբրահամ, կանգ առ, ձեռք չտաս տղային, ես ուզում էի փորձել ու համոզվել, որ դու վախենում ես ինձանից։ Եվ հիմա 12-րդ խոսքը, հիմա իմացա, որ դու աստվածանից վախենում ես, ալելույա։ Իմ սիրելի քույր երեխաներ, ինչն է պատճառը դառնում, որ մարդիկ կամաց-կամաց իսկական արժեքները կամաց-կամաց փոխում են, ծռում են մեր օրերը, հատկապես մեր օրերը, մեր այս ժամանակները, վերջի 10-20 տարին, հավատացնում եմ քեզ, այսպիսի արժեքափոխություն չի եղել երբեք։ Ես շատ ծեր չեմ, ընդամենը 60 տարեկան, բայց գոնե 50 տարի, հիշում եմ,
Այն ժամանակ արժեքներն ավելի երկար էին մնում, երկար էին պահպանվում։ Հիմա ժամանակ օր-օրի վրա փոխվում է ամեն արժեք։ Ասացեք, խնդրեմ, քանի անգամ գնացած կլինեք ինչ որ մի եկեղեցի, ես կարծում եմ բոլոր քրիստոնյաները գոնե ժամանակ առ ժամանակ պետք է նաև այդ եկեղեցիները գնան տեսնելու համար եւ գնան լսելու համար, քանի անգամ եք գնացել ու գոնե մեկ անգամ մեկից լսել եք, Աստծուց վախենալա պետք։ Դժբախտաբար շատ լսեք, ես հիմա վեր եմ բարձրանում բոլոր հարանվանություններից, առաքելական եկեղեցի կլինի, բողոքական եկեղեցի կլինի, ավետարանական կլինի, հոգեգալստական կլինի, ինձ համար բացարձակ միևնույն է, Աստծո առաջ դրանք բոլորը ժամանակավոր երևույթներ են, եւ բոլոր նրանք, ովքեր ուզում են լինել, եթե տարված են իրենց եկեղեցու սահմաններով եւ նրանք իրենք իրենց ամենից լավն ու ամենից ճիշտն են համարում, հենց սա աղանդ որակումն է, որ կարելի է տալ ու չվարանել, թե ինչ աղանդը, չնայած այստեղ ոչ մի աստվածաբանական հիմք չկա, ուղղակի ես իմ պատկերացումն եմ ասում։ Լսեք, ինչ կապ ունի, թե ով խաղալիքով կխաղա, ինչ կապ ունի, ով ճշմարտությունը կծռի, դա կծռեն ավետարանական քրիստոնյաները, թե կծռեն առաքելական քրիստոնյաները, դրանից իմաստը կփոխվի արդյոք, եւ չի փոխվում։ Եկեք մեր եկեղեցի եւ մեր եկեղեցին ամենալավն է։ Է, դու ճիշտ չես կար, ընդհանրապես։ Եվ նա ով էլ հայհոյում է, թե այդ եկեղեցիները բոլորը չգիտեմ ինչպես են, ինչպես են, ինչպես են, երկուսն էլ աստվածահաճո գործ չեն անում։ Ամենտեղ պետք է ավետարան քարոզվի։ Ամենտեղ, նորից կրկնեմ, ամենագեղեցիկ տաճարից, ամենագեղեցիկ եկեղեցուց վերցրու սա, այդ եկեղեցին ոչ մի արժեք չի ունենա, բացի ճարտարապետական արժեքից, եթե կա այնտեղ։ Ամեն, ամեն, մենք կարող ենք լավ կլուբ շինել, լավ ակումբ շինել, եթե ավետարանի խոսքը մեր մեջ չապրի, մենք կլուբից են կողմ չենք, իսկ եկեղեցին կլուբ չի, եկեղեցուն տրված է միակ մեծագույն կոչումը, միակ մեծագույն ուղերձը, ավետարանը քարոզել բոլորին։ Եկեղեցին եկեղեցի է հենց սրանով, որ ավետարանը քարոզի բոլորին, ավետարանի ճշմարտությունը։ Լսեք, Աստծո վախը պիտի մեր աչքի առաջից չգնա։ Լսեք Սողոմոնին, լսեք Սողոմոնին ինչ ասում Սողոմոնը։ Ես ուզում եմ լսեմ, ես ուզում եմ քեզ հետ լսեմ իր ժողովող գրքի վերջի երկու համարները, ահա ինչ եզրակացության է գալիս, բոլոր խոսքերի վախճանը լսեք, Աստվածանից վախեցիր եւ նրա պատվիրանքները պահիր, որովհետեւ սա է ամեն բան մարդու համար։ Ինչ է մի մաս, մի բան, ամեն բան, ամեն բան, ամեն բան, Աստվածանից վախեցիր։ Լսեք, ես վախենում եմ, ես բարկանում եմ, երբ որ մեկը ծամոնը բերանին կամ չգիտեմ առանց ծամոնի կապ չունի, ձերքերը գրպանում, թե ձերքերը գրպանից դուրս, կրոնական ստոյկայով, թե չգիտեմ ինչ, երբ որ ասում է, Տեր ինձ այսպիսի բան ասեց եւ նայում ես իրա կյանքին, ուզում ես ասես հեռու գնա այստեղից, Տերը քեզ ոչինչ էլ չի ասել, Աստուն հանդիպածները նախ եւ առաջ պիտի իմանան, որ նա շատ փառավոր ու ահավոր է։ Սուրբ գրքում բացեք ու ուսումնասիրեք, բոլոր նրանք, ովքեր ոչ թե Աստծո հետ, այլ Աստծո հրեշտակի հետ, երբ որ հանդիպել են, վախն ու սարսափը նրանց տարել է։ Ուսումնասիրեք ամբողջ Աստվածաշունչը, քանի տեղ որ տեսնեք, իսկ այդպիսի դեպքեր շատ կա Աստվածաշունչի մեջ, երբ որ հրեշտակը ոչ թե Աստված, երբ որ հանդիպել է մարդկանց, մարդիկ ուղակի վախից քարացել են։ Իսկ Տերը երբևէ մարդկանց հանդիպել է։ Այո, իհարկե, Ոզյա թագավորի մեռած տարին տիրոջը տեսա, եւ մեռածի պես ընկավ, եւ մենակ տեսա, որ այնտեղ ինչ-որ բաներ էր կատարվում, որ իրանից հեռու էր, իրանից դուրս էր, ինքը դրա մեջ մասնակցություն չուներ, ինքը միայն ականատես էր։ Ինչ կասեք Հովանեսի մասին, որ Պատմոս կղզում տիրոջը տեսավ, մեռածի պես ընկավ, Աստծո վախը մեր միջից գնացել է։ Ժողովուրդ, պիտի վերադառնանք Աստծո վախին։ Ռուբիկ եղբայր, ո սիրո մասին չես մոռացել, բոլորովին չեմ մոռացել։ Հիմա ես պետքա փորձեմ ասել, իսկ ի՞նչն է Աստծո վախը։ Նայեք Դավիթին, նայեք Դավիթին ինչ էր ասում։ Ես սիրում եմ այս հատվածը, ես սիրում եմ Դավիթին,
երկրորդ թագավորած գրքի կարծեմ 23-րդ գլուխն է, երկրորդ թագավորած 23-րդ գլուխ։ Ինչ էր ասում Դավիթը։ Սրանք են Դավիթի վերջի խոսքերը։ Սողոմոնի վերջի խոսքերը լսեցիք, չէ՞։ Սա է, Աստծուց վախեցի, և սա ամենն է։ Հիմա, Դավիթի վերջի խոսքերը։ Սրանք են Դավիթի վերջի խոսքերը։ Տիրոջ հոգին խոսեց ինձանով, և նրա խոսքը իմ լեզվի վրա էր։ Իսրայելի Աստվածն ասեց, Իսրայելի վեմը խոսեց ինձ հետ, թե մարդկանց վրա իշխողը թող արդար լինի, Աստծո վախովը իշխի։ Մեր բոլոր դժվարությունների հիմքն էստեղ է, մեզ իշխողները Աստծուց չեն վախենում։ Բոլոր իշխողներն էլ Աստծուց չեն վախենում, այլ իշխողներից են վախենում։ Ահա չարիքի արմատը, ով ա մեղավոր, բոլոր նրանք, ովքեր Աստուծ չեն վախենում։ Ես Աստուծ վախենում եմ, դու վախկոտ ես, նրանք, ովքեր ինձ հետ գործ են ունեցել, գիտեն, որքան եմ ես վախկոտ և որքան վախկոտ չեմ, բայց Աստուծ վախենում եմ, ես հայտարարում եմ իլուր աշխարի, հայտարարում եմ իլուր տիեզերքի, հայտարարում եմ իլուր սանդարամետի և հայտարարում եմ իլուր բոլոր լսողների, ես Աստուծ վախենում եմ, բայց նաև հայտարարում եմ, ես ուրիշ ոչ մեկից չեմ վախենում։ Փառք Տիրոջը, ահա Հոբը, Հոբ 1:8-ը, և Տերն ասեց Սատանային, ուշադրություն դարձրիր իմ ծառա Հոբի վրա, որ նրա նմանը չկա երկրի վրա կատարյալ և ուղիղ մարդ, աստվածավախ և չարությունից հեռացող։ Տերը երկնքից փնտրում է, որ գտնի այդպիսի մարդ։ Սիրելի բարեկամ, ես ուզում եմ դու դառնաս այդպիսի մարդ, չարությունից փախչող, արդարություն սիրող և Աստծուց վախեցող։ Եթե դու արդարություն սիրես և Աստծուց վախենաս, դու ոչ ոքից չես վախենալ։ Դու ոչ ոքից չես վախենա։ Եվ ես ասում եմ, ես Աստծուց վախենում եմ, ես ուրիշ ոչ մեկից չեմ վախենում։ Աստված գնահատում է կատարելությունը կամ անթերի լինելը ճիշտ վերաբերմունքով իր նկատմամբ, որը աստվածավախությունն է։ Մենք մոռացել ենք, կարծես թե Աստվածում ենք հավասար ենք, ինք Աստվածը, ինք արարիչնը, մենք ստեղծվածը, մենք կավն ենք իր ձեռքում, ինքը բրուտը, ինչպիսի անոտ ուզենա մեզանով կշինի, ուզենա պատվի անոտ կշինի, ուզենա անարգանքի անոտ կշինի, արդարացի չի, այ երբ որ դու մարդ կստեղծես, մարդկություն կստեղծես, այս ժամանակ դու որոշի, ինչն արդարացի, իսկ ինչ արդարացի չի, բայց քանի որ դեռ քեզ չի հաջողվել, դու ընդամենը ստեղծված ես, համաձայնվիր արարչի կամքի հետ և իմացի նրա արած ամեն բանը իսկապես հրաշալի է։ Կատարելության մեջ տեղ չունի ոչ մի փող զիջում, փող համաձայնություն, տեղ չունի նաև այն զիջումները, որոնք ընդունելի չեն, հաճելի չեն Աստծուն։ Կատարելությունը այն է, որ դուք ձեզ ընծայել եք Աստծուն, հաշվի չառնելով այն գինը, որը պիտի վճարեք։ Ուզում եք այսպես ապրել։ Ես ուզում եմ շատանան այսպես ապրել ցանկացողները։ Եթե եկեղեցիները այսպես ապրեն, հերիք կլինի, որ սա Աստված օգտագործի այս երկիրն օրհնելու համար։ Խնդիրը կայանում է նրանում, որ շատ քրիստոնյաներ այսպես չեն ապրում և չեն էլ ուզում ապրեն։ Եվ սա նորություն չի։ Բոլոր ժամանակներում գալիս էին մարգարեների մոտ մարդիկ ու ասում էին, մեզ համար փափուկ բան մարգարեացի։ Մենք էլ ենք էս ուզում։ Հովիվ, լավ բաների մասին խոսի, այստեղից լավ տրամադրությունով գնանք, լավ տրամադրությունով կարող եմ ես քեզ այստեղից ճամփել, բայց քո տան քաոսը
այդ լավ տրամադրությունով չի վերանա, այլ քո աստվածապաշտությունով, քո արդարությունով եւ քո աստվածավախությունով։ Ամեն։ Ամեն։ Ես ուզում եմ արդարության հիմքերը դու հաստատես քո տան մեջ, իսկ որտեղ արդարության հիմքեր կան, այնտեղ օրդնությունն ապահովված է։ Որտեղ անօրինություն կա, որքան էլ ուզում ես կրոնավոր եղի, ինչպիսի խուճուճի կաղոտք էլ ուզում ես մի արա, միևնույն է, ոչ մի օրդնություն այնտեղ չի իջնի։ Դուք չեք հասկանում, թե ինչու մինչև հիմա շատ աղոթներ պատասխան չի ունեցել։ Լավ բան ասա, ասեմ, սրանից լավ բան ես եթե իմանայի կասեի, էլի։ Ես հիշում եմ, մի եղբայր էր գալիս մի ժամանակ, շատերը տեսած կլինեն, եւ ամեն անգամ գալիս էր ինձ բռնացնում էր այստեղ ու ինչ որ մի բան ասում էր քարոզից հետո, եւ մի օր էլ մոտեցավ, ինչ որ մի բան էր ասեց, դե հիմա ինչ ասես, մարդը տկար մարդը, ինչ ասես, ասեցի, եղբայր ջան, գիտես, այսքան եմ կարողանում, այսքան եմ խոսում, գիտեք ինչ եղավ պատասխանը, ասավ, դե հետ ես էլ ասում եմ, որ սովորես, էլի, վերջի, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, վերջի, այո, այսքան եմ կարողանում, այսքան եմ ասում։ Փառք Տիրոջը։ Այս գիրքը ինձ էս ասովորացնում։ Եթե միայն, եթե միայն, եթե միայն ամեն մեկը ավետարանի խոսքը պահի ու կատարի, նա հավիտենական չի սասանվելու տեղից, չի սասանվելու, ոչ մի քամի նրան չի կարող սասանել։ Որոշ մարդիկ, որոշ հիվանդություններից, որոշ երևույթներից, աղքատությունից կամ չգիտեմ ինչից, ավելի շատ են վախենում քան Աստծուց։ Եվ այդ ինքնապահպանման ինստինկտը եւ ոչ թե աստվածապաշտությունը, իրան ամենա նողկալի արարքների է տանում։ Անգամ գողանում են հարազատից, անգամ սպանում են մորը, հորը, եղբորը, քրոջը, որպեսզի նրա ունեցածը վաստա։ Տեր իմ Աստված, ես ասում եմ, ես չեմ վախենում ոչինչից, ոչինչից չեմ վախենում, մենք պայքարում ենք քաղցկեղի դեմ, բայց ես քաղցկեղից չեմ վախենում, չեմ վախենում, ես Աստծուց եմ վախենում, միևնույն է, փառավոր ապագան մեզ սպասում է երկնքում, եւ ես ժամանակավոր քարոզի չեմ, ես պաշտում եմ հավիտենական Աստծուն։ Մարդկանց կարեկցանքը ես հասկանում եմ եւ հարգում եմ, բայց երբ որ ինձ շատ են խղճահարվում, ես վիրավորվում եմ անգամ, ինձ մի խղճահարվեք։ Այո, մարդկային կարեկցանքը բոլորովին նորմալ բան է, ընկերությունը, գտասրտությունը բոլորովին ընդունելի բան է, բայց խղճահարությունը մերժելի է, գոնե ինձ համար։ Ամեն։ Ես վախենում եմ ամենակարող Աստծուց, ես վախենում եմ Աբրահամի Աստծուց, Իսահակի Աստծուց եւ Հակոբի Աստծուց եւ այլ ուրիշ ոչինչից չեմ վախենում։ Եվ ոչ ոքուց չեմ վախենում։ Փառք Տիրոջը։ Բոլորս պիտի հասկանանք, կատարյալ լինելը եւ Աստծո օրհնությունները ստանալը միշտ ինչ որ բան արժեն։ Եվ արժեքի մեծությունն էլ միշտ հավասար է օրհնության մեծությանը։ Կարողացա հասկանալի ասեմ։ Քո արդարությունը քո համար ինչ որ բան արժի։ Երբ որ դու կարաս գողանաս ու չես գողանում, դա արժեքը։ Երբ որ դու կարող ես շնանալ ու չես շնանում, դա արժեքը։ Երբ որ դու կարող ես զրկել, բայց չես զրկում, դա արժեքը։ Երբ որ դու կարող ես վերցնել, բայց դրա փոխարեն տալիս ես, դա արժեքը, գինը։ Երբ որ դու եթե քծնես, կարող ես չգիտեմ ով լինել, բայց երբ որ ճշմարտախոս ես, դու ոչինչ ես, դա արժեքը։ Երբ որ մարդկանց խաբելով, չգիտեմ, ֆրիկներով ինչ որ դիրք են ապահովում կամ չգիտեմ ինչ որ բան, անգամ այստեղ կանգնողները, դա էլ է արժեք, դրանից հրաժարվելն էլ արժեք։ Ճշմարտություն ասելը միշտ արժեք ա եղել բոլոր ժամանակներում։ Լսեք, Եսայային սղոցեցին ծառի փճակում մի պատճառով, նա Աստծո խոսքը, Աստծո պատգամը չկեղծեց, թագավորը դրեց,
թագավորը հետապնդում էր, նա փախավու ծառի մեծ ծառի փճակի մեջ տեղավորվեց, թագավորն էլ ասավ, սրանից ավելի հարմար տեղ չկա, բերեք սղոցը, եւ սղոցեցին, արդարություն ասելու համար, թագավորին հանդիմանելու համար, լսեք, քրիստոնյաների նպատակը թագավորներին հանդիմանելը չի, ճիշտ հասկացեք ինձ, թագավորներին հանդիմանելը ընդհանրապես մեր գործը չի, թագավորների համար աղոթելն է մեր գործը, բայց իրավիճակը չներկայացնելը հանցագործությունը, լավ թե վատ թագավորներ թույլ է տալիս Աստված, եւ գիտեք երբեմն Աստված թույլ է տալիս ազգին պատժելու համար մի թագավոր, Աստված է թույլ տալիս, Աստված է թույլ տալիս, երբ որ այդ ժողովրդի չարությունը շատ է շատանում, Աստված թույլ է տալիս այդպիսի մեկին, այնպես որ թագավոր դնող եւ թագավոր վերցնողն Աստված է, դա քո գործը չի, թագավորներին քննադատելը մեր գործը չի, մենք մեր ցավերի մասին, մեր երկրի ցավերի մասին պիտի խոսանք, ոչ մի թագավոր ինձ չի ասե, որ այս ժողովրդի համար աղոտ կարա, եւ չի կարող ասել, ինձ ասելը իմ ավետարանը աղոտ կարա, ինձ սովորացրելը այս ավետարանը գրողներից մեկը Պողոսը ասում էր, ես ցանկանում եմ անգամ նահատակվել իմ ժողովրդի, իմ եղբայրների համար, միայն նրանք փրկվեն, ուր են են քրիստոնյաները, որոնք պատրաստ են մեռնելու իրենց ժողովրդի համար, իրենց ազգի, իրենց ազգակիցների համար, ես ու դու պիտի լինենք սիրելի բարեկամ, ա մեզ վիրավորեցին, մեզ ահանդավոր ասեցին, էդ ում չեն ասե, Հիսուսն ասավ ինձ ասեցին, ձեզ էլ կասեն, էդ ուր եք խրտնում, դուք Հիսուսինը չեք արդյոք, թե Հիսուսից մեծ եք արդյոք, մի վիրավորվեք, Հիսուսն ասում էր, եթե այս աշխարից լինեիք, աշխարը իրաններին կսիրի, բայց քանի որ այս աշխարն ինձ չեք, ինձ չսիրեցին, ձեզ էլ չեն սիրելու, ամեն, ես շատ գոհ եմ իմ կարգավիճակից, որովհետև աշխարի բարեկամը չեմ, դրա համար աշխարն իր բարեկամներին ա սիրում, ինչ որ գին Աստծո վախեցողները պատրաստ են, ամեն գնի, Ելից 23-րդ գլխի 1-ից 3 համարներում, եւ Աստված այս բոլոր խոսքերը խոսելով ասեց, ես եմ Եհովան քո Աստվածը, որ քեզ Եգիպտոսի երկրից ծառայության տնից հանեցի, բացի ինձանից ուրիշ աստվածներ չունենաս, հենց ստեղ մենք հանդիպում ենք առաջի պահանջին, որպեսզի Աստծո առաջ կատարյալ լինեք, նշանակում է ուրիշ աստվածներ չունենակ նրա աչքի առաջին, ով էլ ուզումա լինի եւ ինչ էլ ուզումա լինի, քեզ համար Աստուծո բացի ոչինչ պետքա, այդ նույն բարձրության, այդ նույն հավասարության վրա չպիտի լինի, չպիտի լինի ոչ ոք եւ ոչինչը, գիտեք իմ սիրելի քույրեր, եղբայրներ, մենք պետքա շատ լավ իմանանք, լինել կատարյալ Աստծո առաջ նշանակում է ուրիշ Աստված չունենալ, ով է քո Աստվածը, ահա հարցը, եւ այս հարցի պատասխանից է կախված մեր հետագա ճակատագիրը, իսկ ի՞նչ է նշանակում Աստծուց, ի՞նչ է նշանակում ով է քո Աստվածը, ինչից դու վախենում ես, նա քո Աստվածն է, ինչից դու ավելի շատ ես վախենում, դա քո Աստվածն է, դրա համար ես ասեցի, ես վախենում եմ Աբրահամի, Իսահակի, Հակոբի Աստծուց, նա իմ Աստվածն է, ես նրանից վախենում եմ, եւ էլ ուրիշ ոչինչից չեմ վախենում, Փառք Տիրոջը, Փառք Տիրոջը, եւ ասեմ նորից, նա ով իսկապես վախենում է Աստծուց, նա ուրիշ ոչինչից չի վախենա, ես մի քանի խոսքով ուզում եմ իմանանք, թե ինչ Աստծո վախը, Աստծո վախն է, որ թույլ ես տալիս, որ Աստված լինի քո Աստվածը, որ ապրես նրա առաջին պատկառանքով, լիակատար նվիրումով և հնազանդությունով,
Ապրում ես այսպես Աստծո առաջ։ Ուզում եմ ապրես այսպես։ Սաղմոս 34:11. Եկեք որդիք, լսեք ինձ, ես տիրոջ վախը սովորեցնեմ ձեզ։ Ով մարդ, որ կյանք ես ուզում եւ լավ օրեր սիրում, բարություն տեսնելու համար, պահիր քո լեզուն չարությունից եւ քո շրթունքները, որ նենգություն չխոսեն։ Հեռացիր չարից եւ գործիր բարին, փնտրիր խաղաղություն եւ նրա հետեւից գնա, որովհետեւ տիրոջ աչքերը արդարների վրային եւ նրա ականջները նրա աղաղակի ձայնին։ Ուզում ես, որ Տերը քո վրա նայի, որ հանկարծ ինչ որ ձեռքդ բարձրացնես եւ ասի, ի՞նչ ա պատահել։ Ուզում ես, որ Տերը ականջը քո ձայնին ուղաց լինի, հենց ասես Տեր, ասի, ի՞նչ անեմ քեզ։ Ուրեմն իմացի, պահիր քո լեզուն չարությունից, քո շրթունքները, որ նենգություն չխոսեն, հեռացի չարից եւ գործիր բարին, փնտրիր խաղաղություն եւ նրա հետեւից գնա։ Այդ ժամանակ տիրոջ աչքերը քո վրա կլինեն եւ նրա ականջները քո աղաղակի ձայնին։ Ամեն։ Շատ պարզ է։ Քանի դեռ առաջի պահանջը չի բավարարվել, երկրորդը տեղի չի ունենա։ Շատերը փորձում են մանիպուլյացիայով, Տեր, մեռնում եմ, Տեր, մեռնում։ Է, մեռնում ես մեռի։ Լեզու չարությունից պահի, ձեռքդ անօրինությունից պահի։ Առակներ 1:28-29, որովհետև գիտությունը մերժեցիր և տիրոջ վախը չընտրեցիր, տիրոջ վախը մենք պիտի ընտրենք, եթե ընտրենք, դրանից հետո նոր կտեսնենք, թե ինչ կլինի։ Հիմա ասում եմ, ինչ կլինի։ Իմաստության սկիզբը տիրոջ վախն է, միայն հիմարներն են անարգում իմաստությունը և խրատը։ Իմաստության սկիզբը տիրոջ երկյուղն է, ամենասրբին ճանաչելը հանճար։ Ալելույա։ Սաղմոս 19:9, տիրոջ վախը սուրբ է, մնում է հավիտյան։ Հավիտյան։ Առակներ 10:27, տիրոջ երկյուղը ավելացնում է կյանքի օրերը։ Երկար օրեր ես ուզում։ Ո՞վ ա ուզում երկար օրեր։ Բարձրացրեք ձեր ձեռքերը։ Բարձրացրած ձեռքը, բոլորը բարձրացրեք։ Եթե կա մեկը, որ երկար օրեր չի ուզում, թող չբարձրացնի։ Վախեցի Աստծուց։ Տիրոջ երկյուղը երկարացնում է օրերը։ Տիրոջ երկյուղը երկարացնում է օրերը։ Ես հեքիաթ պատմող չեմ, ես ավետարան քարոզող եմ, սա է ասում։ Առակներ 14-րդ գլխի 26-27 համարը։ Աստծո վախի մեջ ամուր հույս կա, եւ նրա որդիների համար ապաստան է նա։ Ինչը? Աստծո վախը նախ ամուր հույս ա տալիս, եւ հետո ապաստանը Աստծո որդիների համար։ Կան էստեղ Աստծո որդիներ։ Աստծո վախը թող քո հույսը լինի, եւ Աստծո վախը քեզ ապաստան կտա։ Ամեն, ամեն, փառք տիրոջը, տիրոջ երկյուղը կյանքի աղբյուր է, կյանքի աղբյուր, աղբյուր, որ միշտ կյանք ա բխում, դա տիրոջ երկյուղն ա, որոգայթից խույս տալու համար քեզ կյանքի աղբյուր ա պետք, որովհետև համարն ամբողջությամբ էսպես է, տիրոջ երկյուղը կյանքի աղբյուր է մահվան որոգայթից, խույս տալու համար, մահվան որոգայթը շրջապատել է քեզ, տիրոջ երկյուղը աղբյուրը, որպիսի քեզ ազատի մահվան որոգայթից, ամեն, ամեն, փառք տիրոջը, առակներ 22:4, խոնարհություն և տիրոջ երկյուղի վարձքն է, հարստություն և պատիվ և կյանք, խոնարհության և տիրոջ երկյուղի վարձքը հարստությունն է, պատիվն է և կյանքն է։ Քթեք մի մարդ, որ վախենում է Աստծուց և նա անպատիվ է, չի լինի, չի լինի։ Եթե անգամ կորցրել ես պատիվդ, ինչ որ պատճառով, ընդունի Աստծո վախը, վախեցի Աստծուց, պատիվդ կվերադառնա։
Ալելույա։ Որովհետև Աստծուց վախեցողները հիմար բաներ չեն անում։ Իսկ եթե դու հիմար բաներ չանես, կարող են քեզ չսիրել, բայց քեզ չպատվել չեն կարող։ Ասում եմ, իմ կյանքի տարիներին ես հանդիպել եմ շատ իրավիճակներին, հանդիպել եմ մարդկանց, որոնք ինձ չեն սիրել։ Բայց ինձ չսիրողները չեն կարողացել ինձ անարգել։ Չեն կարողացել։ Որովհետև ես Աստծուց վախեցել եմ։ Ինձ բամփասել կարող եմ, բայց ինձ անարգել չեն կարող։ Որովհետև եթե մեկը վախենում է Աստծուց, Աստված նրան պատիվ ապահովում է։ Ես մինչև հիմա զարմացած եմ, դեռ երիտասարդ տարիներին, երբ որ մտնում էի մեր ինչ որ տեղ էինք ապրում, երբ որ մեր շենքի հայաթը էի մտնում, տատիկները, որ այնտեղ աթոռների վրա նստած են, կինս էստեղ է, կարողա վկայի։ Տատիկները վեր էին կենում, կանգնում են, ես 25 տարեկան տղա, ուղղակի ամաչում էի, ինչու են այս տատիկները կանգնում։ Այն նույն տատիկները, երբ որ պապիկներին կարողանում էին այնպես ձեռ առնելու այդ պապիկներին, ես զարմանում էի, ի՞նչ է պատահել։ Ես ամաչում էի, թե ինչու են իմ առաջ կանգնում։ Որովհետև ես տիրոջից վախենում էի։ Վախենում եմ տիրոջից, հիմա էլ եմ վախենում։ Այո, ինձ կարող են չսիրել, ինձ կարող են բամփասել, անգամ ինձ կարող են սպանել, բայց Աստված ինձ պատիվ ապահովում։ Ալելույա։ Ասա, ես ուզում եմ այդ։ Փառք տիրոջը դրա համար։ Եթե ուզում ես որոգայթից խույս տաս, մոտեցի կյանքի աղբյուրին, Աստծո վախին, Առակներ 19:23, տիրոջ երկյուղը դեպի կյանք է տանում և մարդս նրանով կուշտ կպարկի առանց չարիքի հանդիպելու։ Սա, ես կարծում եմ, ամենամեծ օրհնություններից մեկն է, երբ որ մարդը կուշտ պարկում է առանց չարիքի հանդիպելու։ Դու հասկանում ես ինչ է գրված։ Աստծուց վախեցողը կուշտ պիտի պարկի և չարիքի չհանդիպի։ Էլ ինչ ես ուզում։ Ալելույա։ Սա իմ խոստումն է։ Մեր օրերում էլ Աստված նախկինի նման նայում է վերևից ամբողջ երկրին, որ գտնի նրանց, որ ամբողջ սրտով նվիրված են իրեն, որ պատվում են Աստծուն ինչպես Աստված, որ Աստծո երկյուղով են ապրում և Աստծո սիրով են ծառայում։ Կա մեկը էստեղ, որ այդպես է ուզում ապրի։ Աստված քեզ է փնտրում։ Եվ երբ որ գտնում է այդ մարդուն, Աստված օրհնում է նրան, ուժ է տալիս, կյանքի օրեր է ավելացնում և Աստծո բարեհաճությունն է գալիս։ Իսկ եվ որ Աստծո բարեհաճությունն է գալիս, սա արդեն հերիքը։ Աստված բարկացած չի, այլ Աստված բարեհաճ է իմ համար։ Ծաղմոս 5:12-ը, որովհետև դու օրհնում ես արդարին, դու հաճությունով պատում ես նրան, ինչպես վահանով։ Օ, Աստծո հաճությունը մարդուն շրջապատում է, ինչպես վահան։ Երբ որ չարնուզումը հասնի Աստծո բարեհաճությունը, դու չես կարող։ Վահանը կանգ առնում, դու չես կարող։ Առակներ 16:5, թագավորի երեսի զվարթությունը կյանք է։ Երբ որ թագավորը զվարթ երեսով է քեզ նայում, կյանք է քեզ։ Իսկ Աստծո վախը հենց Աստծո բարեհաճությունն է բերում։ Երբ որ Աստված զվարթ երեսով է նայում, հիշում եք Եսթերի պատմությունը։ Թագավորի մոտ պետք է մտներ և մի բան էր ուզում, որ թագավորը նայի իրան զվարթ երեսով և գավազանը պարզի։ Սա արդեն կյանք էր։ Թագավորի երեսի զվարթությունը կյանք է և նրա հաճությունը վերջին անձրևի ամպի նման։ Ալելույա։ Ես ուզում եմ օրհնության ամպերը, շատանան, մեր վրա, մեր երկրի վրա։ Առակներ 19:12, թագավորի հաճությունը խոտի վրա իջնող ցողի պես է։ Ալելույա։ Կամ ավարտին, մենք պիտի աղոթենք մեր երկրի համար, պիտի իմանանք, ոչ մի ժողովուրդ, ոչ մի երկիր և ոչ մի մարդ անիմաստ, աննպատակ, զրկանքներ չի կրում, հալածանքների չի ենթարկվում։ Լսեք, իմ սիրելի քույրեր եղբայրներ, բոլորովին թողելով քաղաքական, չգիտեմ, վերուվարումները,
մեր ժողովրդի մոտ ինչ որ ժամանակ ներեգություն, միգուցե կարող էի հենց հիմա վերջացնեինք ու աղոթեինք, բայց լսեք, ես պիտի ասելիքս ավարտեմ, մեր ժողովրդի մոտ մինչև հիմա դեռ երգում են, դեռ ասում են, միայն զենքով կա հային փրկություն, բա որ զենք էլ չունեք, ռուսից կուզենք, ռուսնել ասում է, լեզուներդ մինչև չմոռանաք, զենք չեմ տա, իրավունք չունեմ խոսելու, սա խոսում են, կարան ես չեմ կարա, մի պատմություն Եզեկիա թագավորի ժամանակներում, Ասորստանի Սենեքերիմ թագավորը եկավ ու շրջապատեց, և Սամարյան, և ամբողջ Հուդան Երուսաղեմը, և մի, չգիտեմ, չեմ ուզում, շատ մոտիկ կանք, բայց մի կամակատար ուներ, որ եկավ գոռում էր ժողովրդին ու ասում էր, Ասորստանն ուժեղա, իմ թագավորն ուժեղա, և աշխարի ոչ մի ժողովուրդ չկարողացավ մեր ձեռից պրծնել, դուք էլ մեր ձեռից չեք կարող պրծնել, արեք մեզ հետ դաշինք արեք և մեզ ծառայեք, Եզեկիան մարդ ուղարկեց Եսայա մարգարեի մոտ, գնա տես Տերն ինչ ասում, Տերը նրան ասավ, լսիր Եզեկիա, չվախենաս մարդկանց խոսքերից, դու վախեցի ինձ ու արդարություն արա, ես կպահեմ քեզ, երբ այդ փոխանցեցին Ռապսակին, Ռապսակն ասավ, այդ որ աստվածն է կարեցել մեր ձեռից ձեզ մարդկանց փրկի, որ ձեր աստվածն է ձեզ փրկի, որովհետև ուրիշ աստված չկար, բացի Իսրայելի ճշմարիտ աստվածը, և երկրորդ անգամ նամակները վերցրեց, Եսայան գնաց տիրոջ տուն ու այդ նամակներն ուղարկեց Եսայային, ասա հիմա ես են գրել, և Եսայան ասավ, մի վախեցիր նրանցից, և ինչ տեղի ունեցավ, մի օրվա մեջ 180,000, մի գիշերվա մեջ տիրոջ հրեշտակը խփեց իրանց զորքերին, և առավոտ, երբ որ այդ մեծախոսն արթնացավ, մի բան էր մնում անել, թողել ու իր երկիրը գնալ, և ինչ տեղի ունեցավ հաջորդ օրը, ամեն դեպքում ես կուզենամ կարդալ, և դու էլ լսես ուրախանաս, այն ժողովուրդները, որոնք իրենց հույսը դնում են Աստծո վրա, նրանք ապահով կլինեն, և եղավ, որ այն գիշերը դուրս եկավ տիրոջ հրեշտակը և զարկեց ասորստանցիների բանակումը 185,000, և երբ որ առավոտ վեր կացան, և ահա բոլորը մեռած դիակներ էին, և ասորստանի Սենեքերիմ թագավորը չվեց գնաց դարձյալ, և նստեց Նինվե, և երբ որ նա երկրպակում էր իր Աստծուն, Նեսրակի տանը, նրա որդիքը, Ադրամելիքը և Սարասար նրան սրով սպանեցին, և իրենք փախան Արարատի երկիրը, և նրա որդի Ասարդոնը թագավոր եղավ նրա տեղ, ալելույա, լսեք, հերիքա միայն, Հայաստանը հասկանա, որ ոչ ոք իր ապահովությունը Աստծուց բացի չի կարող ապահովել, այո, բոլորն իրենք շահն են փնտրում, Եվրոպան իրա շահն ա փնտրում, Ամերիկան իրա շահն ա փնտրում, Ռուսաստանն էլ իրա շահն ա փնտրում, բա ինչ եք կարծում, ինչ պիտի անեն, Հայաստանի շահը պիտի փնտրեն, օրինակ ինչու պետք ա փնտրեն, կարող եք ասել, բոլորովին ճիշտ ա, որ նրանք իրան շահն են փնտրում, բայց բոլորովին ճիշտ ա, որ մենք էլ մեր շահը փնտրենք, բոլորովին ճիշտ ա, որ մենք աղաղակենք ու ասենք, Տեր, մենք քո արդարությունով և քո վախով ենք ապրում, մեր թշնամիներին տես և նրանց հալածիր։ Մենք ահա ինչ ենք ասում, մեր ժողովրդին և մեր իշխաններին, Աստծուց վախեցեք, էլ ուրիշ ոչ ոքի չեք վախենա։ Ձեր հույսն Աստծո վրա դրեք և Աստված կհոգացեր դեմ։ Մի գիշերվա մեջ նրանք նրանց հետ խնդիր կունենան ու կթողեն Հայաստանի սահմանն ու կգնան և Հայաստանն ազատ կապրի։ Ամեն, ամեն, լսեք, Ռուբիկ եղբայր, եկեղեցում ես ինչեր ես խոսում, ինչ եմ խոսում, բա եկեղեցում ինչ պիտի խոսանք, ում համար ենք մենք, երկու գործ ունենք, տիրոջը երկրպակենք և մեր ժողովրդի համար անհանգստանանք, ծառայենք մեր ժողովրդին, եկեղեցու դերը սա է, եկեղեցին ուրիշ դեր չունի, քննադատելը, բամփասելը, բոլորը կարողանում են անել, դա մեր գործը չի,
մեր գործը ճշմարտությունն ասելու ու մեր ժողովրդի համար աղոտ կանելն է։ Ես խնդրում եմ այսօդեւ բոլորիցդ ամեն մի օրը Աստծո առաջ կանգնեք մեր երկրի համար բարեխոսելով։ Ամեն մի Աստծո օրը կանգնեք Աստծո առաջ մեր ժողովրդի համար բարեխոսելով առ Աստված, որ Աստված ողորմություն անի։ Սա եկեղեցու դերն է։ Մենք եկեղեցի չենք խաղում եւ ոչ էլ ասում ենք մենք ամենալավն ենք, մենք ամենալավը չենք։ Մենք ուզում ենք ամենալավ Աստծուն ծառայենք։ Մենք ուզում ենք ամենալավ Աստծուց վախենանք։ Մենք ուզում ենք ամենալավ Աստվածը մեր երկրին տիրություն անի։ Եվ մենք ուզում ենք, որ մեր երկրի իշխանները Դավիթից բան սովորեն։ Դավիթն ասում էր. Իսրայելի Աստվածը խոսեց ինձ եւ ասեց. Ես քեզ տնում եմ իմ ժողովրդի վրա թակավոր, բայց լսի, արդարեղի մեկ, Աստծո վախով ժողովրդին իշխի երկուս։ Եվ սա մենք հրատարակում ենք մեր իշխաններին. Արդար եղեք մեկ եւ Աստծո վախով իշխեք երկուս։ Եթե այս երկուսը չանեք, դուք դատապարտված եք եւ արժանանալու եք ժողովրդի անեծքին։ Ժողովուրդ, արդար ապրեք եւ Աստծո վախն ունենաք, ունեցեք։ Եթե ոչ, ոչ մի խոստում ձերը չի լինելու։ Չխափեք ձեզ։ Ամեն։ Առաջի մասը լավ էր, չէ՞։ Ինչ որ մեկի դուրն եկավ։ Երկրորդ մասն ավելի իմ դուրը պիտի գա։ Ամեն։ Արդար ապրեք, Աստծո վախով ապրեք։ Amen.